Thank you.
Kapıma. Es peki bir hafta kapıma.
Çapı yev hama çap. Yev hakaraka dran karank, asenk o irens gortsogutyunera çapheri zhut. Şat agresiv. Agresiv, tsinik. Lkti. Viravorakneru. Mer nerkayis hasarakutyana voch harir gortsogutyunerov en irank zugortum irens khagagh havaka. Martik vorenk vorenkits orinakanutyunets khosum, irenk aveli hayoya kharrn barrerov en vostikanerin dimum, khashkshum, glkhaka shpertum, radiokapa ktsum. Chi kareli. Inch vichaka? Uy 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 uy. Hello, Naim. Naim. Ճանկեր էր արվում մտնելու։ Մինչ այս պահը մեր ուժերը չբավականացրին վեր նպատակները իրականացնել։ Հիմա մենք կքննարկենք, բոլոր դեպքերում մենք դա անելու ենք, մենք վերջնաժամկետ ենք նաև ձրել մինչև մայիսի 6-ը։ Ու դեռ պետք է անել հետևություններ։ Եթե այսօր մեր ֆիզիկականը չբարվարականացրեց, ուրեմն մենք ավելի լավ կկազմակերպենք։ Այսինքն մինչև մայիսի 6-ը կտրի փորձեր են լինելու։ Հա, անելու ենք մայիսի 6-ին, բայց չի շարունակվում։ Կներեք ինձ, ուղում են իմ քոլեգաները եւ ճիշտ են անում, որովհետեւ ես սխալվեցի, այս մի ժամ ծեց քաշքշուկից հետո ներել էի երևի ինձ։ Մենք մայիսի 6-ին կաշխատենք գործողություն անել, բայց մեր վերջնական նպատակին կհասնենք այն ժամանակ, երբ որ դիմադրությունը հաղթարվի։ Ինչ է կարծում, որ այս քայլերը քաղաքական կոնտեքստում կհասկացվեն։ Ինչ աշխարհում քաղաքական կոնտեքստում։ Մենք մեր քայլերի ընկալման եւ գնահատման իրավունքը թողում ենք հանրությանը բոլոր շերտերին, եւ ամեն մեկը կարող է իրեն մտածելակերպին հարիր հետեւություններ անել։ Մենք կարող ենք այն, ինչ որ խոսք ենք տվել հանրությանը եւ ինքներս մեզ, եւ անելու ենք։
Ոստիկանները վրանի համար կիրառում էին բռնի գործողություններ, արդեն այն Աստյանի էր հասել, որ մեր ոստիկանության Կարեն Մովսիսյանը մի հատ երիտասարդի խեղդում էր։ Հա, ինձ քաշքշել են բազմիցս անգամներ ու բոլորին են քաշքշել։ Մի քանի հոգի հիմա հիվանդանոցում են գտնվում, տարբեր տեսակի վնասվածքներ են ստացել, բացի դրանից վնասվածքներ են ստացել լրագրողներ, ապամոնտաժող բրիգադի անդամներ եւ մեր ինքնորոշված քաղաքացիներից եւս։ Ոստիկանություն, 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 ոստիկանություն
Ախար Անդրեասյանի համար։ Եթե ոստիկանությունը ինչ-որ սելեկտիվ մոտեցում է ցուցաբերում, ում ձերբակալել, ում չձերբակալել, մեկի հետ լավ է, մեկի հետ վատ է, մեկին բարեկամ է, մեկին ընկեր է, մենք գտնում ենք, որ նույնիսկ այդ հարցում ոստիկանությունը հետևողական չի։ Մեզանից բոլորն էլ ի սկզբանե հայտարարել են, որ պատրաստ են եւ ձերբակալությունների, եւ ցանկացած զրկանքների, որոնք որ կարող են մեր գործողություններից առաջանալ, եւ պատրաստ ենք դա ամբողջ տանել։ Շատերը այս արդյունքում վնասվածքներ են ստանում եւ այլն, մենք երբեք դրա շուրջը չենք դարձնում դա քննարկման առարկա կամ հանրությանը ինչ-որ ցույց տալու եւ այլ։ Բայց այս սիտուացիայի մեջ ես համար իրոք անհասկանալի է տրամաբանությունը ոստիկանության։ Եթե ոստիկանությունը այդքան իր մեջ ներուժ ազգում, որ մի հոգի ձերբակալի, ուրեմն պիտի 40 հոգին էլ ձերբակալի։ Ինչ է նշանակում այդ սելեկտիվ մոտեցումը։ Բոլորը ստեղ կատարել են նույն գործողությունը։ Մեզանից ոչ մեկը չի ունեցել քնքիր պագոնների փոկելու։ Ինձ համար նորություն էր, որ ինչ-որ մեկի պագոնն են ասում ապոկել կամ ինչ եւ այլն, դրա համար մենք ուզում էինք ճշտել, սա ինչա, իմ անձնական կարծիքը դա սադրանք։ Մեր գործողությունների նպատակը հայտարարված է։ Մենք չունենք խնդիր որևէ բռնություն ցուցաբերել ոստիկանության նկատմամբ, իսկ սկզբանե դրա մասին մի քանի անգամ հայտարարել ենք մեր գործողություններում։ Նրանք ով ինչ ուզում անենք էստեղ, ես ծառը ինձ դուր չի գալի, այն բուտիկը քեզ դուր չի գալի։ Եթե անօրինական է ծառը տրտնկվի։ Ամեն դեպքում պատկան մարմիններն են զբաղվում դրանից։ Եթե պատկան մարմինների առաջ։ Եթե միտեղ աղբը անօրինական թափված լինում, ինչու՞ չեք վերցնում այդ աղբը տանում։ Զանգարում ասում եք, պատկան մարմին, եկեք աղբը տարեք, չէ՞։ Այդ աղբը պաշտպանում է։ Պարզ չի, որ մենք պիտի պայքարենք։ Չէ, պիտի իրենց ասվի, պիտի իրենց գիտակցությունը բերենք այն մակարդակի, որ սկսեն հասարակության։ Բռնի ուժերը հնարավոր է դիտակցել։ Ես էդ էլ ունեմ։ Բայց նկարել ենք։